Այս թաղը որտեղ։ Չերեմուշկային։ Չերեմուշկա։ Ստեղ էլ կա Չերեմուշկա փաստորեն։ Հիմա էլ աստիճաններով իջնում ենք կենտրոն։ Հա, էլի Չերեմուշկան Երևան էլ է շինարարներ, բոլոր տեղերը Չերեմուշկան շինարարներ է։ Այս վերևը մեծ թաղամաս է շինարարները։ Հա, բավական։ Այստեղ քաղաքին նայելու հրապարակ է, հա։ Տեսարան է։ Սիրահար զույգերն են գալիս մեքենաներով։ Էս ինչ է, հանք է այդ։ Չէ, այդ ծառատունկ լինի, ԶՊՄԿ-ն սոցիալական պարտավորության շրջանակներում պետք է ծառեր տնկի այն հատվածներում, որտեղ մերկացումներ կան, երկրորդ վայրը են վերնատեղի։ Հա, շատ լավ է։ Այդ իմ ասած բանի ոչ բերքատու սխեմայի ոչ բերքատու հատվածն է, որ կարելի է բոլոր տեղերը ծառ տնկել։ Որտեղ մերկանում են, հետո ինքը անձրևներից ելածներից է։ Ահա։ Շատ լավ։ Շատ լավ առավոտյան մարզանք է։ Իհարկե բարձրանալը ավելի լավ մարզանք կլինի։ Պարոն Ղահրամանյան, քանի աստիճան կա։ Փոխվել է։ Տենց 1000-ին մոտ կլինի։ Հա, կլինի։ Երեկվա վախտը սրեով է գնում։ Դպրոցը վերևն էր, թե ներքև։ Պապս տունը դրանից վերև է։ Բան կա, բանավան ա կոչվում, էլի։ Ներքին վարչական։ Սովորում է այնտեղ։ Կապանում երկու նորակառույց շենք կա, մի անգամ երեք, չէ, բայց այն երկու նորակառույց շենքը որ թվին էր, որ եկանք ինչ որ խնդիրներ կար, չէ՞, սեփականատերը խնդիր էր բարձրացնում, բայց ես անցնելիս արդեն տեսա, որ պատշգամբներում բնակեցված է, այսինքն Երկու շենքերն էլ բնակեցված են, պարոն վարչապետ, երրորդը ներքևում է, նայեք, դոկտավա։ Այսինքն եթե երբանից են սկսել բնակվել, առնել բնակվել։ Եթե մարդը խաղաղությանը չվստահի, ոնց կարա գա Կապանում, Ուղիղ գծով սահմանից 400 մետր։ Հա, 400 մետր։ Չէ, դժվար է։ Հա, Լավ, 400 թող չլինի, թող լինի 1 կիլոմետր, հա։ Չէ, այդքան չկա։ Որ մարդ խաղաղությանը չ Ներքևինն է 400 մետր, կայանին է։ Լավ, վերջը հիմա Կապանը, 800 լինի, հա։ հա, Կապանը բանա, սահմանի եզրին է, պռնկին է։ Եթե մարդ խաղաղությանը չվստահի, ոնց կարա տուն առնի եւ գա տեղ ապրի։ Կոմիտաս պարտքից թանկ է, բան։ 1200, 1300։ Չէ լավ։ Հա։ Ու սա ծախվել է 80000 պլյուս տենց։ Այդ գներն ա բան չէ։ Ինչքան։ 450 000 քառակուսի մետր է, տենց մոտավոր այդ գներն ա գալիս։ Հա։ Չէ, դե միջին գինն ա։ Դե բա եթե մարդը խաղաղությանը չվստահի, այդ խաղաղությունը համարի վատը, այդ խաղաղությունը համարի անարժանապատիվ եւ այլն եւ այլն։ Ինչի ոնց կարա գա իր ընտանիքը այդ խաղաղության հենց այսպես ասած էպիկենտրոնում իր երեխեքի ապագան կապի տեղ է, ոնց կարա տենց բան լինի։ Բացառված բան է։ Նույնիսկ ամենածանր պահերին շինարարությունը մեկ վայրկյան չեն կանգնեցրել, աշխատել են, սկսել են։ Դե այդ էլ հիշում եմ, շինարարի հետ խոսել ենք այն ժամանակ, սեփական տիրոջ ավելի ճիշտ։ Սուբվենցիաները, բոլոր ծրագրերը երբեք չեն կանգնել։ Հասեք Կապանում ինչքան ծրագիր ենք արել 18 թվից մինչև այսօր։ Ընթացքի մեջ գտնվողներն էլ ներառյալ շուրջ 16 միլիարդ։ 16 միլիարդ կառավարության ֆինանսավորումը տեղ ինչքան է մոտավոր։ 9.5 միլիարդ մոտ։ Շատ։ Հա։ Կապանում շատ-շատ։ Դեռ շատ պետք է անել։ Դե բան նոր մարդկանց հետ խոսելիս էդ եմ ասում, այսքան անում ենք, անում ենք, անում ենք, անում ենք, անում ենք, մեկ հատ ծերը չի երևում։ Պետք է հա, լուծումներն ա, որ պետք է շարունակական աշխատանքը լինի, որպեսզի չնայած այդ աշխատանքի վերջը երբեք էլ չի լինում հիմա։ Միշտ էլ ցանկացած բնակավայրում միշտ աշխատանք կա անելու։ Տեմպը, որի մեջ որ Սյունիքի քաղաքներն են գտնվում զարգացման, շատ մեծ է։ Երեկը Մեղրիում, Ագարակում զբոսայգի մոռացանք ցույց տանք, որովհետև մեծ զբոսայգի էր կառուցվում։ Այդտեղ սուբվենցիայով էլի 500, շուրջ 500 միլիոն դրամով փողոցներ են ասֆալտապատվում, կոյուղին փոխվում ամբողջությամբ։ Ամեն տեղը կան սուբվենցիաներ, բավականին մեծ։ Ագարակում Սյունիքի մարզի ամենամեծ դպրոցն է կառուցում շուրջ 10 միլիոն դոլար։ Իսկ որ փուլում է։ Սկսել է շինարարություն։ 27 թիվ հատված բայց շինարարը խոստանում է, որ այս տարվա Այսինքն սկսել է։ Հա, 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 բավականին կառուցված է։ Վերջին հարկն են կառուցում, դեռ կա տանիքն են կառուցում։ Աջ թե ձախ։ Բայց ո՞րն է այդ ավելի հեշտ է։ Օ, ինչքան մարդ ա միացել մեզ։ Բարի լույս ձեզ։ Բարի լույս ձեզ, բարի լույս։ Ո՞նց եք։ Ինչ տրամադրության եք։ Լավ ամեն ինչ։ Էդ ուր եք գնում։ Ահա։ Ինչքան ժամանակում եք հասնում Երևան։ Նախկինում ինչքան էր, կրճատվել է ժամանակը, թե չէ։ Մի ժամ կրճատվել է։ Շատ լավ։ Հիմա հյուսիս հարավն էլ որ կառուցվի, արդեն շատ ավելի կարճ կլինի։ Դե հյուսիս հարավով երևի մի 40 րոպե էլ կկրճատվի։ Գոնե։ Կապանի համար հա նվազագույնը։ Մեր համայնքի համար շատ ավելի շատ։ Հա, բա իհարկե կիրակի առավոտ, եթե ծխում ես, պտի պատուհանից կախված ծխես, էտա։ Ժանրը դա է։ Եղբայր, բարի լույս։ Ոնց եք։ Ոնց եք։ չէ, տեսել։ Աշխատանք ունեք, տրամադրությունը ո՞նց է։ Այսօր կիրակի է։ Այ իհարկե աշխատող մարդու համար կիրակին շատ հաճելի պահ է։ Լավ եք, լավ է ամեն ինչ։ Պետական հատվածում եք աշխատում, թե մասնավոր։ Հիմա եկեք հանդիպենք։ Երեխեք, բարև։ Լավ եք։ Էս հիմա ամենակենտրոնում ենք, չէ՞, Կապանի։ Հիմնականում այո, մի քիչ մոտ արդեն բուն կենտրոնն է։ Կապանը ընդհանրապես էս իր լանջերին կառուցված բազմաբնակարան շենքերի ճարտարապետությունը ու մոտեցումը շենքերի կառուցման միշտ զարմացրել է։ Բայց չէ, սպասենք իջնի, չէ՞։ Հա, սպասենք։ Սպասենք։ Էն երեխեն է վերևից մեզ հետ եկա։ Արի, արի, դե եթե գալիս ես, արի, ինչ ես հեռու քայլում։ Բայց չհոգնեցի։ Դու վերևը տեսանք, չէ՞։ Նկարվեցինք, չէ՞։ Լավը, չի եղել նկարը։ Արի։ Դե ուշադիր։ Մի րոպե, քեզ սրանից տվի։ Բա իհարկե։ Երեխեն լայվ էր անում գալիս։ Լայվ էր անում։ Հələ նայ, լավ եղավ նկարը։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ինչ լավ շունիկ ունեք։ Ո՞նց եք, ո՞նց են գործերը։ Աշխատում եք։ Մասնավոր թե պետական հատվածում։ Լավ են գործերը։ Առողջապահություն թե կրթություն։ Ինչ կարծիք եք առողջության ապահովագրության մասին։ Դե, բժիշկ եք, չէ՞։ Բժիշկ եք։ Բուժքույր եք։ Ոչինչ, եղբայր։ Լավ եք։ Ոչինչ, կիրակի է ինչ։ Պարոն Փաշինյան, ուրեմն ինձ Սյունիքի գյուղշուն մի տարածք ունեմ։ Ես այդ տարածքը լրիվ սեփականացրել եմ ու սպասում եմ այդ բանի ծրագիրն էլ, այդ 12 միլիոն դեղ ուզում եմ շինարարություն անեմ։ Սյունիք գյուղի մասը։ Սյունիքում քվոտա կա։ Կա, Սյունիքում քվոտա կա, բայց քանի քվոտա։ Բայց երիտասարդ ընտանիքների բանի բան չկա։ Դե ծրագիրը բացում ենք, բայց հիմա կոնկրետ չենք կարա ասենք։ Կլինի թե չէ, ես Դուք նախապատրաստվել եմ, ինձ ունեմ դոկումենտացիա, Էսա որոշումը չենք ընդունել, չէ, դեռ կառավարության։ Էսա կընդունենք որոշումը, հիմա սենց չեմ կարա մոտավորապես ասեմ։ Ուղղակի այդ հարցն էր ինձ անհանգստացնում։ Սառեցված էր։ Որ բացելու ենք, բացելու ենք, բայց հիմա կոնկրետ շահառուների ինչ բան կլինի, չափանիշներ կդնենք, այդ չեմ կարա ասել։ Շնորհակալություն։ Լավ է։ Երեխեք, ո՞նց եք։ Պարոն Թորոսյան, Սյունիք գյուղում բան ունենք, քվոտա ունենք, հա։ Լավ եք, երեխեք։ Ու եթերով տեսաք, որ ստեղ են։ Հա։ Ինչ եք ուզում, ուզում եք նկարվենք։ Հա, մի րոպե ձեզ այդ բան, հա։ Էս քեզ։ Հա։ Էս քեզ, էս քեզ։ Կարող ասել չեն։ Եկեք, երեխեք։ Արի, Արտյոմ ջան։ Երեխեք, լավ եք, դասեր լավ է։ Երեխեք, ինչ եք անում, ինչով եք զբաղվում ընդհանրապես։ Ինչ պարապմունքի։ Անգլերեն բառ։ Բայց ինչքան եք ժամանակ անցկացնում սոցիալական ցանցերում։ Բարև, լավ ես։ Եղա՞վ։ Գնացինք։ Սենց։ Էս ինչ ա ստեղ, հա, սենց։ Հիմնականում այս հատվածներում ու նաև հիմնական փողոցներում Շուկայի փողոցը որտեղ է։ Ներքև։ Սենց պետք է գնանք, չէ՞։ Այն հիմնական փողոցն է, չէ՞, որ դպրոց էլ կար, 9-րդ մանկապարտեզն էր դրա վրա։ Չէ, տես չեմ կարող հիշել, 9-րդ մանկապարտեզն այդ փողոցն է, որ Գնացինք։ Բայց այնտեղ մենք ունենք 7-րդ դպրոցն է։ Հա, հիշում եմ, որ դպրոց կա։ Շահումյան փողոց։ Այդտեղ եղել եք նաև մանկապարտեզ։ Դե սուբվենցիա վարել ենք։ Բարի լույս ձեզ։ Ո՞նց եք։ Տրամադրություններդ լավ ա։ Շատ կարևոր ա։ Այսօր Կապանում ահագին սենց տրամադրություն տեսա, այդ լավ ա շատ։ Ողջունում ենք։ Աշխատանք ունեք, եղբայր։ Որտեղ եք աշխատում։ Լավ ա գործերը։ Իսկ դուք առողջության ապահովագրության շահառու եք, գիտեք, չէ՞։ Օգտվել եք, թե դեռ չէ։ Դե Աստված տա, առողջություն այնքան լավ լինի, օգտվելու պատճառ չունենա։ Ասում եմ, մենք առողջության ապահովագրությունը ոչ միայն եւ ոչ այնքան մեր սիրելի թոշակառուների համար ենք արել, ինչքան զավակների, որովհետեւ որ տարիքով ծնող են ունենում, լարված են ելնում, ասում են, բա առողջության հետ կապված որ խնդիր լինի, ինչ ենք անելու, ոնց ենք անելու եւ այլն։ Հիմա որ հանգիստ լինեն, մեր հույսն է նա, որ կարիքը չի լինի, բայց եթե հանկարծ կլինի, իմանան, որ առնվազն մի որոշակի էական հատվածով պետությունը ապահովում է ամեն ինչ։ Լավ եղեք, լավ օր ձեզ։ Скоро любовь, скоро весна։ Լավ Աստված։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, ո՞նց են գործերը։ Ինչով ա զբաղվում ընկերությունը։ Ընկերությունը զբաղվում է տպագրությունով եւ ուղղակի անհատական դիզայնով մոտեցում։ Այսինքն բացիկներ, ձևավորումներ եւ այլ, գինիներ։ Շատ լավ։ Տեսանք, որ скоро весна, скоро любовь, ասցինք մտնենք։ Լավ եղեք, լավ օր ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ոչ։ Ո՞նց են գործերը։ Աշխատանք ունեք։ Որ պետական թե մասնավոր հատվածում։ Լավ են գործերը։ Տրամադրություններդ լավ ա։ Լավ եղեք։ Չէ, լայվ միացնել։ Բարի եղբայր, բարի ծառայություն։ Մեր ժողովուրդը շարժվել են, հենա մեր ավտոբուսը։ Այստեղ։ Կարծում եմ, այստեղից կարող ենք քայլելով, եթե ժամանակի մեջ տեղավորվում ենք։ Հա, կտեղավորվենք։ Բայց այն ափով քայլենք, թե էս ափով։ Էս։ Էս ափով ավելի լավ։ Այն անցնենք, ողջունենք այնտեղ։ Բարև եմ ձեզ էլ, բարև եմ, ո՞նց եք։ Լավ եք, լավ են գործերը։ Լավ եղեք։ Եղբայր, բարև։ Ո՞նց ես, հələ մի հատ տվեք։ Էս այստեղից կպցնենք, թե այստեղից գլխարկից։ Գլխարկից ամենահարմարը։ ԶՊՄԿ-ի շենքն է, հյուրանոց պետք է դառնա։ Լավ ես, բարի եղբայր։ Լավ եք։ Լավ է։ Ինչ անունն է։ Ապրես, Գարիկ ջան։ Բարև ձեզ։ Բարի ծառայություն։ Բարև եղբայր։ Հա։ Լավ, դուք ոնց եք։ Փառք Աստծո, ձերը։ Լավ եղեք։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավն եք։ Ոնց են գործերը։ Կապանից եք։ Հա։ Քանի տարի է Կապանում ապրում եք։ 20-25 տարի։ Ինչ ընկալումներ ունեք իրավիճակի մասին։ Հիմա խաղաղություն կա, թե չկա, զգում եք։ Կա։ Կա հաստատ։ Ինչքան որ դու լինես, լավ է լինելու։ Տենց ենք մտածում։ Շնորհակալ եմ շատ։ Իսկ խաղաղության հետ կապված ինչ որ նեգատիվ զգացում ունեք որևէ բացակ։ Լավ է լինելու, լավ է լինելու։ Ինչքան որ դու լինես, ես տենց եմ մտածում։ Այսինքն մեր օգտին քվեարկելու եք։ Իրականում 400,000-ից ավել, չէ՞։ 415 հունվարին է, հեսա Բայց հետաքրքիր է, մենք լիքը մարդ ասեցինք, որ հնարավոր չի ուտել։ Հա, իրականում շատ շատ ավելի Հա, ուրեմն այսինքն բոլորը չեն, որ թոշակառուն են։ Հա, այդ նույն բանը, երեխայի նպաստն է, մինչև 2 տարեկան, եւ երրորդ եւ հաջորդի դեպքում էլ բոլորը կարող են։ Այ ես այդ նյուանսը բաց էի թողել։ Այսինքն որ ասում են 50,000, իրականում 60 տարեկան։ Այդ նյուանսը բաց էի թողել, այ։ Գումարային 4.3 Այսքան խոսում ենք, լիքը բան կա, որ մենք էլ չենք ֆիքսում թիրախային։ Իսկ գիտեք, որ առողջության ապահովագրության շահախնդիր է։ Դե հույս ունենք, որ այնքան առողջ կլինեք, օգնելու աղետ չի լինի, բայց մարդ է, եթե պետք կլինի, լավ է, շնորհակալ։ Կամաց զգուշ։ Եղբայր, բարև։ Լավ ես, ձեռքդ սերտ։ Մի հատ նվիրեմ քեզ։ Էս մեր սիմվոլը։ Ձեր սիմվոլն է, մեր ընդհանուր սիմվոլը։ Հա, հեն ա։ Ահագին կապանցիներ են։ Բարև, եղբայր։ Ոնց եք։ Շատ լավ։ Առողջություն, արեշատություն։ Ոնց եք, լավ եք։ Դիման։ Ինչին եք դիմանում։ Դե դեպի լավ, լավ գործ է, էլի։ Համ դեպի լավ ներգնում, համ էլ հարմար է։ Հա, ճիշտ է, լավ է, խաղաղությանն էլ է պետք։ Ամեն լավը դա Իսկ խաղաղությունը զգում եք։ Ոնց զգում եք։ Լարվածություն, հա, պես Կապանում կա լարվածություն։ Ես չի ասում։ Այսինքն վստահում են մարդիկ, որ խաղաղություն է։ Իսկ նաև ըմբռնում են, որ խաղաղությունը խնամքի կարիք ունի, հակառակ դեպքում հեշտ չի, բայց պետք է լավ եղեք, եղբայր։ Պետությունը լավ բան է։ Շատ ճիշտ է։ Շատ լավ կարգախոս։ Տեսաք, շատ լավ բան ասեց քաղաքացին։ Բարև ձեզ։ Բարև, պարոն վարչապետ։ Լավ եք, եղբայր։ Ուրախ եմ ձեզ տեսնելու համար, որ սենց գիտակից, ձեզ նման համախոհ մարդ եք ուղարկել մեր մարդը։ Թոշակից։ Ես ինձ թոշակը չի հետաքրքրում, ինձ խաղաղությունն է հետաքրքրում։ Այս բանի առանձնահատուկ կապանյան հանդիպումներ, երկու խոսակցություն իրար վրա, նախորդ քաղաքացին հրաժեշտ տալուց առաջ ասում է պետությունը լավ բան է, մեր հարգելի քաղաքացին էլ ասում է ինձ թոշակը չի հետաքրքրում, ինձ խաղաղությունն է հետաքրքրում։ Բա իհարկե, 5 տղա թոռ ունեմ։ Արդեն մեծը բանակում է, այն չորսն էլ գնալու են։ Ես կուզեմ, որ պատերազմ լինի, նրանց հորիզոնական բերեն իմ դեմս։ Ամենավատ խաղաղությունը ամենալավ պատերազմից լավ է։ Բայց խաղաղությունը լավ է ուղղակի։ Խաղաղությունը լավ է։ Խաղաղությունը լավ է։ Խաղաղությունը լավ է, որովհետև տեսեք, այդ վատ խաղաղություն, լավ խաղաղություն, Այն օրը Եվրոպական խորհրդարանում ելույթի ժամանակ ասացի, որ ասում են, որ մեր խաղաղությունը անթերի չի։ Իսկ որտե՞ղ է խաղաղությունը անթերի։ Չկա անթերի խաղաղություն։ Կներեք, էլի 45 թվին հայրենական պատերազմը արժանապատիվ խաղաղություն էր, չէ՞։ Բա խի չտևեցի։ Խի ոչնչացավ այդ կուսակցությունը, խի ոչնչացավ։ Ուրեմն ինչ որ Ստալինին հարց տվեցին, ասացին, խի ես Բուխարին, ինես ինչին գնդակահարում, աս ինչ մեղք ունեն, ասաց Քրիստոսն էլ մեղք չուներ, բա խի խաչի խաչեց։ Բաներ կա էլի, որ պիտի ըմբռնես, ուր ես գնում։ Չէ, ես ձեզ ուրիշ բան ասեմ, տեսեք, այստեղ առանձնահատկությունը հետևյալի մեջ է։ Իրական Հայաստանի գաղափարախոսությունը եւ այդ կարգախոսը, որ հայրենիքը պետությունն է։ Այստեղ շատ կարեւոր է, թե ելակետը եւ հենման կետը ինչ է։ Եթե մենք մեր ելակետը պետությունն է, այսինքն մեր պետությունը էս է, մեր պետությունը էս է, Հայաստանի Հանրապետությունն է։ Եթե մեր ելակետը էս չի, դա լրիվ ուրիշ պատմություն է։ Ու նաև այդ է պատճառը, որ ես ասում եմ, մեր անկախության հռչակագիրը իրականում անկախության հռչակագիր չի։ Ինքը կոնֆլիկտի հռչակագիր է, որովհետև եթե դու պետություն ես հռչակում, ասում ես քո հետ էս խնդիրն ունեմ, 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 դա անկախություն չի, որովհետև այդ պայմաններում ինչ ես անում, գնում ես գտնում ես մի հատ մեծ հովանավոր ու բան, այսօր բան են անում, ասում են խաղաղությունը արժանապատիվ չի։ Իսկ Հայաստանի 30 տարվա վասալային վիճակը արժանապատիվ է, որ Հայաստանի ղեկավար որ հա արժանապատիվ է։ Բա մարդիկ այսօր օտար երկրի այ միսան այսօր մեր քաղաքական դաշտի այսօր ձևավորվող կոնսոլիդացվող ընդդիմությունը ըստ էության 100%-ով օտար երկրի էմիսարներ են։ Մարդիկ եկել են իրանց հայրենիքում ներկայանում են որպես բան, օտար շահերի ներկայացուցիչ ու խոսում են արժանապատվությունից։ Այսինքն բան էլի, այդ ինչ արժանապատվության մասին է խոսքը, որ 30 տարի մեր պետությունը եղել է վասալի կարգավիճակում, դա արժանապատիվ է։ Մի բան էլ ես ասեմ, էլի։ Իհարկե։ Հիմա ասված խոսքեր է, էլի, տակուց եկած խոսքեր է։ Ասում է թշնամուդ հետ բարեկամություն արա, բայց զենքը ձեռքիդ վայր մի դիր։ Հիմա հասկանալի է, չէ՞։ Նայեք, թող լսեն 1920 թվականին այդ կոմունիստական կուսակցությունը արդեն որ բոլշևիզմը ներ էր դնում ստեղ, մեր Զանգեստունիկում, առաջինը այդ կազմակերպությունը ստեղծվեց Շիկահով գյուղում։ 1920 թվականին։ Հիմա գյուղացի մարդիկ էին, էլի։ Ասենք մեկի գաղափարը դեպի դաշնակցություններ, մեկը դեպի սովետական միություններ։ Վերջի մի հոգի ասաց, արա, ես ուզում եմ միանաք սովետական միությանը։ Բոլշևիկ հանդիսանալով դրանք գնդակահարեցին։ Ես այդ գիրքը տվել եմ ձեզ, չեմ անում, կարդացել եք, չեք, Շիկահովի վերաբերյալ դե գրված է, էլի ոնց են այդ մարդուն գնդակա Եկել են խուցից հանել, գնդակալ էին, խուցից հանել են, թե Նժդեհի հրամանով պիտի քեզ տանենք լավ։ Գյուղից մի կիլոմետր հանում են, ձեռները կապած գնդակահարում, ծնունդտանն էր կնոջը գնդակահարում, որ 9 տարի Հիմա 105 տարի անցել է։ Վիտալի Բալասանյան ասում է պիտի միանաք միութենական պետության։ Դրանը 1920 թվին այն մարդը միանում է, էլի քիչ չհամաձայնվեց։ Հա, հիմա դե իր ինքը ազատ, դե իրեն էլ գնդակահարել։ Այդ արտահայտության համար։ Ժամանակը ունի իր առանձնահատկությունը։ Այնուամենայնիվ արժանապատիվ այն է, որ մեկ, որ դու քո խնդրի լուծումը վերցնում ես քեզ վրա, քո խնդրի լուծման Հա, դե ես պատասխանատվությունը։ դե իմանայի, փաստերով եմ ես խոսում։ Ես կոշակ չէ, ես հա, 77 թվից Բոլշևիկության անդամ եմ եղել, հայրս մահացել է, իր զենքը գնացել եմ, գրանցել եմ։ 18 թվին հեղաշրջումը որ եղավ, հեղափոխությունը, ես զենքս հանձնեցի փոքր տղայիս։ Պապական 20 թվին պատերազմը որ սկսեց, ես կողս մորթեցի տարա մի հատ մարտական զենք։ 250 եմ, գնացել եմ 10 տարի գնացել։ Հիմա ես ինձ ապահով չզգամ, դե եթե արժանապատիվ խաղաղություն եք ուզում, զենք առեք, էլի են Խրիմյան հայրիկը, Խրիմյան հայրիկը հայտարարել է, չէ, այս ժողովուրդ, մեր շերեփը թղթից է, ով որ գալիս է Հայաստան, հետը թող զենք բերի։ Կներեք, շերեփը գիտեք ինչի է թղթից։ Հատե որտեղ զենք չի անում, Որովհետև պետություն չկա։ Հատե բա տենց է։ Պետություն չկա։ Իմիջիայլոց որ Խրիմյան հայրիկի հիշեցի, ես որ այսքան ասում երաշխավոր, երաշխավոր, այս Սա Ստեֆանոյի պայմանագրից երաշխավորներ են եղել։ Երաշխավորը գիտեք ինչ է, երաշխավորը այն է, որ եթե այդ հարաբերությունն է, որպես մանրադրամ տարբեր տեղեր տանում վաճառում է։ Իր տարբեր առևտուրների մեջ որպես մանրադրամ օգտագործում է եւ 1850-ական թվականներից ճշգրիտ այն է, ինչ որ մեզ հետ տեղի ա ունենում։ Եվ մենք այսօր մեր որոշումներով այդ ցիկլից դուրս ենք եկել։ Մենք ասում ենք պրոբլեմը մերն է։ Ինչի՞ պետք է ուրիշը լուծի մեր պրոբլեմը։ Մենք պետք է առերեսվենք մեր պրոբլեմին ու լուծենք։ Ու թղթի շերեփը ոչ թղթի շերեփով փոխարինելու տարբերակը պետությունն է։ Մենք պետք է այդ մարդը ասեց, պետությունը լավ բան է։ Պետությունը լավ բան է։ Եվ մենք պետք է հասկանանք, որ պետությունը ամենակարևոր բանն է, որը մենք ունենք։ Եվ մենք այսօր կենտրոնացած ենք մեր պետությունը ուժեղացնելու վրա։ Զենքերի մասին շատ է խոսվում, շատ է խոսվում զենքերի հետ կապված։ Մենք էլ ենք ասում, որ այդ պետական պարտքը ինչ է ավելացել, է սա արել է, նա արել է, նա երեկ գնացինք տեսանք Հյուսիս Հարավ է կառուցվում, որը մեր երկրում այդ մասշտաբի շինարարություն չի եղել։ Բայց զենքերի հետ կապված ես ժամանակին 2-3 ամիս առաջ հայտարարություն արեցի, ասացի, ովքեր ուզում են քաղաքացիները տեսնեն, թե ինչ է տեղի ունեցել, ինչ ենք ձեռք բերել, կտանեմ, ցույց կտամ, արդեն քանի խումբ հրավիրել եմ, գնացել ենք, բայց այնքան թիվը մեծ է մարդկանց։ Վերջ եկանք այն եզրակացության, որ պետք է բոլորին ցույց տանք, հրապարակային ցույց տանք, եւ մենք մտածում ենք հիմա, որ առաջիկայում հրապարակային ցույց տանք, որպես մեր քաղաքացիները տեսնեն, թե ինչի մասին է խոսքը, բայց մենք դա անում ենք նաեւ խաղաղությունը ընդգծելով եւ խաղաղության համատեքստում, քանի որ խաղաղություն է, մեր հարեւանների հետ լարվածություն չկա, մեր հարեւանները հույս ունենք դա չեն ընկալի որպես ագրեսիվության կամ բանի ցուցադրություն, մենք մեր ժողովրդի առաջ հաշվետվություն ենք ներկայացնելու, դա երևի մայիսին տեղի կունենա, որ ցույց տանք, թե ինչ ենք արել, ինչ ենք ձեռք բերել, որովհետև էլի եմ ասում, մենք դրանով ոչ թե պատերազմի ենք պատրաստվել կամ այսինքն եղել է ժամանակ, որ այո, մտածել ենք, որ պատերազմ ա լինելու, պետք է պատրաստվենք, էս էլ է կարևոր։ Ընդ որում մենք ցուցադրելու ենք միայն մեր իշխանության օրոք եւ հիմնականում 22 թվից հետո ձեռք բերված սպառազինությունը։ Բայց հիմա խաղաղություն է, բայց դա չի նշանակում, որ մենք պետքա չունենանք պաշտպանունակ բանակ, որովհետեւ առանց բանակի երկիրը ինքը գայթակղություն է, կարա գայթակղությունը լինի ագրեսիայի համար եւ այլն եւ այլն։ Եւ առաջիկայում համոզված եմ ձեր այդ հարցի պատասխանը նույնպես կստանաք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ։ Ես շարունակենք ձեզանից եմ շնորհակալ։ Նաև մեր, էլի եմ ասում, մեր մարզպետարանի աշխատակազմից, եղել է համայնքապետարանի աշխատակազմ, բայց մի հարց ամենակարևորը ես ասել եմ, էլի եմ ասում։ Եթե համայնքները գյուղերի հետ միասին խոշորացրել եք, հողերն էլ խոշորացրել եք։ Դա շատ ճիշտ բան եք մեռյալ ասում։ վիճակում է։ Ես Շատ ասում ճիշտ եմ։ բան եք ասում, շատ Ես ինչի եմ ասում, ես կոլխոզի դառնությունն էլ եմ տեսել, այն որ ասում է սովխոզի այն անարդարություններն եմ տեսել։ Դրա համար եմ ես Երկու օր առաջ կառավարությունում խորհրդակցություն ա եղել, մի մաս տենց կարճ լուսաբանվել է։ Ինչ ենք ասել։ Ասել ենք մինչև հողերը չխոշորանան, մեր Ոչ մի բան չի գյուղատնտեսությունը լինելու։ որակական փոփոխություն չի ապրելու։ Ոչ ջուրն ա հերիքելու, ինչքան էլ ջուր տանք, ոչ ջուրն ա հերիքելու, ոչ բերքն ա նորմալ լինելու, ոչ, այսինքն լիարժեք համաձայն եմ։ Ես շատ բան կա խոսելու։ Դե ժամանակ է խնդիր ունենք։ Չեմ խլում ձեր ժամանակը, գնացեք։ Համեցեք, եղբայր։ Ես Սերյան Մաթոսյան եմ, գաղթած Լեռնային Ղարաբաղից։ Հա, եղբայր։ Ձեր հիփոթեկային վարկ ենք, վարկով տուն եմ աղել, թոշակառու եմ պենսիա։ Պետական ծրագրով։ Այո։ Ունենք 10 Հələ միլիոն։ հələ ինչքան եք ստացել հələ։ 10 միլիոն։ Տունը քանի սենյակ է։ 3։ Քանի հոգի եք դուք։ Ես եմ, կինս, աղջիկս, մեկ էլ մի տղաս։ Հիմա մի տղաս գերեվարք ա, հեսա պիտի գա էլի։ Հիմա հազար ներողություն։ 10 միլիոն դրամ ստացել եք, 3 սենյականոց տուն եք առել, 4 հոգով եք։ Այսինքն տղան առանձին է։ Այսինքն նորմալ լուծում է, Կապանում եք առել։ Այո։ Կապանը մեր ամենակաղաքային քաղաքային Քաղաքային միջավայրը, էլի մեր քաղաքն է, այսինքն հիմա որ ասում են այդքան բան է խնդրահարույց է, բայց շատ կոնկրետ է։ Խնդրեմ շարունակեք, ինչ լուծում։ Ուզում ասել, ընկերուհիս հին է, շիֆերային վիճակում է։ Հիմա ուզում եմ փոխեմ, թոշակառուն, չեմ կարող։ Ինչի՞։ Գումարը չի եկում, թոշակառուն, բայց գումարը փոխելու համար ժեշտ է պետք, էս է պետք, էն է պետք։ Դե բան է, առանձնատուն է, թե շենք։ Առանձնատուն է։ Առանձնատուն է։ Գարեգին Նժդեհ Ավագյանյան մասում է, երկրորդ։ Դե հիմա գիտեք ինչ, ընտրական շրջան է, մենք նյութական թեմաներին չեմ կարող դեն շատ մանրամասն բան անենք, անդրադառնանք, էլի, հիմա դրա համար չեմ կարող ոչ մի բան ասել։ Ուզում ասեմ, ցավախեն թողել ճիշտ է։ Հարգելիներս, մենք մենք Ղարաբաղի մեր ձեր կողքին ենք կգնանք։ Այսինքն հիմա կոնկրետ օրինակը նախ շնորհակալություն որ եկաք, որովհետև կոնկրետ օրինակով ցույց տվեցիք, որ ընտանիքա, որը տուն առել է, շատ լավ տանիքա կնորոգվի, պատա կնորոգվի, բակա կբարեկարգվի, բայց հիմա բակը կբարեկարգի, բակը հետ։ Մինեք մի հարցեր։ Էն էլ կա, էն էլ Ջուրմուղը որ եկա ջուրս քաշել, ներքևը ջուրը մագիստրալ քաշել, այս պատվորից տակը բետոն եղա, քանդել են։ Հիմա այդ մասը ես հետ կանգնած, բայց հողը գնում է։ Մի չորս էլ աչքես մի տարի ա։ Դե այ տեսեք, այդ դուք այն օրինակն եք ասում, որ ասում են, որ մի հարց լուծում ես, դրանով ոչ թե հարցերը ավարտվում են, Չէ, ուզում ասել, հիմա մի հարց լուծվել է։ Տուն չունեիք, տուն չունեիք, այդ տուն չունենալու, հիմա տուն ունեք, տանիքի հարցը կա։ Չէ, չեմ ասում։ Մի քանի անգամ դիմել եմ, ճիշտն ասած։ Եղբայր, հիմա ընտրական շրջանը չեմ կարող նյութական թեմաներով բան խոսեմ։ Եղավ։ Հետո առիթ կլինի համայնքը տարբեր սոցիալական ծրագրերով եւ այլն, հույս ունեմ տարբեր ծրագրերը կհասնեն։ Ուրախ եմ, որ կրկին հանդիպում։ Ուրախ եմ։ Ես անցած անգամ հանդիպել եմ քեզ։ Հա։ Գյուղում Ճակատենում գոմը պատրաստել էի, նամակը փոխանցեցի, երկու անգամ ինձ կանչել են էկոնոմիկայի նախարարություն, մայիսի 22-ին, մեկ էլ սեպտեմբերի 23։ Ես այնտեղ հանդիպել եմ ծրագրի։ Ուր է Նարեկը Գրիգորյան։ Տեսեք, Կապանում էլ են ասում սեպտեմբեր։ Ես վատ բան չասեցի։ Չէ, չէ, եղբայր։ Մեր պատգամավորներից մեկը ասում է սեպտեմբեր։ Հայ, բանի ընդդիմությունը հետևից հանգե, թե բա դու ասում ես սեպտեմբեր, դու ասում ես սեպտեմբեր, ինքն էլ ասում է գավառում ասում են սեպտեմբեր։ Դե ինչ որ ասել, դե Չէ, նորմալ է, բառ-բառ է դա, նորմալ մեր լեզուն։ Հա։ Երկու անգամ կանչել են այդ ծրագրի համար էլ, որ ես մեծ գոմ եմ սարքել, շատ մեծ, 100 խոշորի համար։ 100։ 100 խոշորի համար գոմ։ Ի՞նչն է խնդիրը բա։ Բանը, առաջան կանչեցին, ասեցին, իրանց ներկայացուցիչ ուղարկեցին, եկավ գոմը տեսավ։ Հիմա հետ վճար ստանալու հարցն է, հա, երևի։ Հետ ոչ մի կոպեկ պետական աջակցություն ես չեմ ստացել։ Ես իմ ուժերով կառուցել եմ։ Ի՞նչն է խնդիրը բա։ Հիմա խնդիրը այն է, անցած անգամ էլ եմ ասել, որ հողը вообще վիճակի չսարեմ էլ, նորից կացարան եմ սարքել, տեղ եմ սարքել, այդ անասուն որպեսզի պահելու համար հողը պետք է մշակվի։ Ես որ իմ հողը մշակեմ, ես Եղբայր, շատ լավ։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Իմ ազգանունը Դավթյան Անդրուշ է։ Պարոն Դավթյան, խնդիրը ի՞նչ է, որ ակնկալում եք, որ էկոնոմիկայի նախարարությունը պետք է լուծի։ Մի քիչ ասեց, դոնոր կազմակերպություններով մենք ձեզ օգնելու ենք, մի տարի ալ այսօր վաղը, վաղը Ինչ ծրագիր կա տենց։ Պարոն վարչապետ, հիմա ունենք հետևյալ ծրագրերը, եթե 30-ից 40% հետ վերադարձ ունենք, եթե տոհմային կենդանիներ առնեն, կամ շնորհակալություն, կամ 2%-ով վարկ ենք տրամադրում այդ կենդանիների ձեռքբերման համար, այսինքն Բայց ուրիշ հարց է բարձրանում, հողի հետ կապված։ Ես ուզում եմ Ուզում եք ինչ անեք։ Ես ուզում եմ հողը։ Հողը ձերն է։ Հողը 6 հեկտար իմ սեփական սա, մի 8 հեկտար էլ վարձակալության ինձ Ուզում եք որտեղ անասնակ էր աճացնեք, որ անասնակ էր աճացնեմ, հիմա Բա ի՞նչն է կառավարությունից ինչ եք ակնկալում։ Ուզում եմ մի քիչ ֆինանսապես ինձ օգնեն։ Հիմա մենք ծրագիր ունենք անասնակերի, 50%-ը ծախսերի փոխհատուցում ենք։ Մենք Պարոն Պապոյան, շատ ներողություն, որ ընդհատում եմ, շատ ներողություն։ Ես ամբողջ կյանքս գյուղատնտեսության մեջ աշխատած եմ։ Բանա, մասնագիտությամբ էլ անասնաբույժ բարձրագույն ավարտ։ Մեր մոտ տոհմային անասունները, մեր անասունները նախկին կովկասյան գորշը վատը չէ։ Եթե ես այդ բանը Եղբայր, չենք հասկանում ոնց որ ասում է անասնակերի աջակցության ծրագիր ունի։ Ես հասկանում եմ, բայց այս պահին չեք կարող մենք ոչ առույգ անենք, ոչ յոնջ անենք, մինչև հողը Ինչ եք ուզում, բա, ինչ եք ուզում։ Պետք է հողը մի մշակվի, որ դուք հասնեք դրան։ Դե մշակ, տեսեք, մշակելու համար մենք ընդհանրապես մշակման ծախսերի 50%-ը փոխհատուցում ենք։ Դուք մշակում եք, համայնքը ներկայացնում է մեզ։ Ես այս պահին ի վիճակի չեմ, ես 32 միլիոն փող եմ ծախսել, այդ գոմը կառուցել։ Ես ի վիճակի չեմ, թեկուզ Բա, եղբայր, դրա տարբերակը այնա, կամ վարկ պիտի վերցնեք, կամ ներդրում, ուրիշ ոնց եք պատկերացնում։ Կամ վարկ պիտի վերցնեք, կամ վարկային աջակցության ծրագիր էլ կա։ Վարկայինը խելացի Այսինքն ուրիշ ոնց եք Ես պատկերացնում։ խելացի անասնագոմ կառուցել եմ։ Բա ինչի՞ չեք ներկայացրել փողը փոխհատուցում հետ Ես ստացել։ որ եկել եմ Սարգսյան Տաթևիկի մոտ, ասեց բանով քեզ կօգնենք, բայց այդ օգնելը մինչև մի տարի է ոչ մի բան չի լինում։ Ասում Եղբայր, մենակ ասում են։ Գիտեք պրոբլեմն ինչ է։ Ես դրա համար մի խոսույթ ունեմ, ասում եմ լուծվում են ճիշտ ձևակերպված հարցերը։ Ձեր խնդիրը գիտեք որն է այս խոսակցությունից, որ մենք իրար հետ ձեր խնդիրը չենք կարողանում ճիշտ ձևակերպենք, դրա համար էլ լուծում չի ստանում։ Դրա համար մենք, տեսեք, եթե հիմա դուք խելացի անասնագոմը կառուցեիք ի սկզբանե ծրագրի շահառու դառնալով, հենց որ ավարտեիք, կգային կընդունեին, ձեր ծախսերի 50%-ը 50%-ը Եթե 100 գլխանի է, 57 միլիոն դրամ ձեզ հետ կվերադարձնեին։ Ամա ես 57 միլիոն դրամն էլ չեմ ուզում, ինձ մի 12 միլիոն։ Եղբայր, հասկացեք, մենք չենք կարող ասենց գրպանից հանենք 12 հասկանում, միլիոն ես տանք։ Կամ պիտի վարկ վերցնեք, կամ պիտի ծրագրի մեջ մտնեք, ծրագրի չենք կարող ուղղակի սենց ուղղակի Հասկանալի, հանենք ասեցին գումար քեզ կգցենք ծրագրի մեջ, բայց մի տարի Շատ լավ, պարոն Պապյան, մի հատ ուսումնասիրեք կոնկրետ դեպքը, հասկանանք ինչով։ Դրա, բայց եկեք, հա, քանի որ եթերում ենք, ասենք, խելացի անասնագոմերի ծրագիրը աշխատում կամ հետվճարների ծրագիրը աշխատում է սենց։ Ինքը մեկնարկի պահից, մեկնարկից առաջ պիտի գրանցվի էկոնոմիկայի նախարարությունում, որ մենք ծրագիրը ուղեկցենք, տեսնենք, որ ինքը չափանիշներին համապատասխանող նորմալ իրականացվում է, որպեսզի արդյունքում այդ Էդ փոխհատուցումը բաց ընկել, այդ որ չէ գրանցել։ Դե բա այդ ենք ասում, բա այդ ենք ասում։ Բա որ 1000 ներողություն, 1000 անգամ կներեք, տասնյակ հազար անգամ ներողություն եմ խնդրում, որ մենք այդքան շեշտ ենք դնում կրթության վրա, դրա համար ենք շեշտ դնում, որովհետև փող ծախսելը մենակ արդյունքի չի բերում, պետք է փողը ճիշտ խողովակով, ճիշտ ձևով ծախսել։ Հիմա դուք տեսեք, ասում եք ես 57 միլիոնը չեմ ուզում, ինձ 12 միլիոն է պետք։ Այս նախադասության մեջ արդեն բան կա, տրամաբանական պրոբլեմ կա, որովհետև եթե ի սկզբանե աշխատանքը ճիշտ պլանավորվեր, 57 միլիոնը հետ կստանայիք, այսօր 12 միլիոնի հարց չէիք Դե դնում։ ասում ես, Շատ լավ։ Քննարկեք, տեսեք, հնարավոր, բայց հասկանում եք, կարա պարզվի, կարա պարզվի, որ ծրագիրը մեր սահմանած չափանիշներից այնքան է շեղված, որ մենք չենք կարող փոխհատուցել։ Ինչու՞։ Որովհետև ոչ թե պաշտոնյան չի ուզում, դրա համար կառավարությունը աշխատում է չափանիշով։ Մտավ ծրագիրը չափանիշի մեջ, ստացվում է։ Չմտավ, չի ստացվում, որովհետև այն պաշտոնյան, որ պիտի ստորագրի, ինքը չի ստորագրի երբեք, որովհետև վաղը մյուս օրը իրավապահ մարմինները կգնան կասեն, էս չափանիշը էս է։ Դու էս չափանիշից դուրս ծրագիր ինչի համար ես Ես ֆինանսավորել։ լրիվ ըմբռնում եմ ինֆորմացիան։ Շատ լավ, բայց պարոն Պապյանը, վարչապետ, ես բան չունեմ ասելու, բայց այդ սահմանամերձ գյուղում այդքան աշխատանք անես, հիմա էլ ջուրը տանի, եղբայր, ես չեմ կարող։ հասկանում եմ, էլի, բայց աշխատանքը բովանդակությունը, աշխատանքը բովանդակությունը։ Դրա համար ես միշտ հազար ներողություն, մի հատ ուրիշ բան էլ եմ ասում, որ ասում եմ մենք շարժումը գործողությունից պետքա տարբերակենք։ Շարժումը ուրիշ բան է, գործողությունը ուրիշ բան։ Ես էլ Շարժումը էական չի, կարա ոչ պլան ունենա, ոչ բան ունենա, բայց գործողությունը պետքա հստակ պլանավորված լինի։ Շատ լավ, պարոն Դավթյան, պարոն Պապյանը, մի հատ նայ տեսնի, կա տարբերակ ձեզ օգնելու, եթե կա տարբերակ, ուրեմն կա տարբերակ, եթե չկա տարբերակ, 10 անգամ է քննարկենք, չի լինելու այդ ուրիշ բան պետք է մտածենք։ Պայմանավորվեցինք։ Պարոն Փաշինյան, կարելի է մի բան էլ ես մի հարց ունեմ, Հա, շատ կարևոր հարց։ Հա, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Մի հատ այդ բանը ես։ Պարոն Փաշինյան, մեր շենքը փլուզվում է մասամբ, վճարային շենք է։ Ես վերցրու։ Ահա։ Փլուզվել է մասամբ, հարցի լուծումը երկար։ Որտեղ է ձեր շենքը? Շենքի կեսը արդեն չի Պարոն բնակվում։ Մարզպետ, պարոն Մարզպետ։ Շենքի կեսը արդեն չի բնակվում։ Շատ լավ, շատ լավ տեղյակ է պարոն Վթարային, Մարզպետը, բայց 7-8 տարի է, պարոն մարզպետը մեզ հետ այդ գործը գլուխ չի գալիս, բայց շենքը Տեսեք, այդ այդտեղ ինչ խնդիր կա։ Հարգելիներս, այդ շենքը ում ինչ սեփականությունն է, ում սեփականությունն է։ Յուրաքանչյուրինն է, հասկանում եք, բարև եղբայր։ Բայց այնտեղ միասնական համաձայնության վերջնական որ կան մեզ համար հարմար։ Այդ վթարային շենքերի հետ կապված կա ինչ խնդիր։ Կա խնդիր հետևյալը, որ այդ շենքի խնդիրը առաջին հերթին շենքի սեփականատիրոջ խնդիրն է, սեփականատերերի խնդիրն է։ Մենք այսօր ծրագիր ենք անում, բայց պատկերացրեք, չի կա, մարդը ունի սեփական տուն։ Շատ լավ։ Շենքի կեսը համայնքինն է, կեսը սեփականատեր ունի։ Չէ, հիմնականում որտեղ բնակիչները կան, իրանց սեփականությունն է, բայց մի մասը էստեղ չեն ապրում։ Շատ դժվար է, պետք է բոլորը միասին մեկ։ Չէ, բայց նկատի ունեմ, եղբայր, բայց իրավական Չէ, քննարկել եք, Դուք էլ եք տեսել միջալյոտ։ Շատ լավ, շատ լավ, բայց մենք պետք է հարցի կարգավիճակը հասկանանք։ Մարդը ունի մեքենա։ Այդ մեքենան փչացավ, բան եղավ, անիվները թափվեց, մի րոպե կներեք, շարժիչը խփեց։ Ով պետք է սարքի այդ մեքենան, կառավարությունը։ Սեփականատերը։ Հիմա խնդիրը հետևյալն է, որ կան վթարային շենքեր, որոնք ունեն սեփականատերեր։ Կառավարությունը չի հրաժարվում այդ խնդրից, բայց այն ակնկալիքը, որ կառավարությունը պետք է ամբողջը բերի, բան անի, սարքի։ Դե լուծում մենք փնտրում ենք հետևյալը։ Մենք նախկինում լուծումներ եղել է, ինչ լուծումներ ա եղել։ Կներեք, տեղեր, դեպքեր ունենք, որ բնակարանի գնման վկայագրեր են տրվել մարդկանց։ Մարդիկ գնացել են այդ բնակարանները առել են, իրանց վթարային շենքից դուրս չեն եկել, ասել են, որ մենք շարունակում ենք մնանք ստեղ ապրել եւ պետության համար դառել է կրկնակի պրոբլեմ։ Հիմա որ հանկարծ մի բան է, կարծեմ Սիսիանում տենց դեպք կա, լուծեցինք, մեկը լուծել ենք, մյուսը դեռ մնում է։ Հասկանում եք, այդ ինքը պարզ հարց չի։ Մեր այս ընկալումը, որովհետեւ եթե մարդը առանձնատուն է, ուրեմն շենքի պատասխանատուն սեփականատերը անհատն է, այդ կա, բայց որ բազմաբնակարանում է, չկա, ինձ թվում է, թե այդ շենքի առաջին պատասխանատուն շենքի սեփականատերերն են, բաժնային սեփականությունը։ Չնայած հիմա քաղաքաշինության կոմիտեն երկար մենք աշխատում ենք, շատ բարդ է, դրա համար առաջ չենք գնում, վթարային շենքերի համար ծրագիր ենք անում մենք, բայց այդտեղ մենք պատկերացնում ենք, նույն Երևանում պատկերացնում ենք կոմերցիոն հիմքի վրա, որ վթարային է շենքը, օրինակ Աջափնյակում տենց շատ շենքեր կան։ Մենք ներդրողին քաջալերենք, մի քիչ խրախուսենք, մի քիչ ներդրումային բան է, արտոնություններ տանք, գա պայմանավորվի, շենքը, փառք Աստծու, Կապանում օրինակը ցույց է տվել, գա ձեր շենքի տեղը կառուցի նոր շենք, ձեզ էլ տեղից բնակարաններ տա, ավել բնակարաններն է վաճառի, իր շահույթը Ինչ որ այդ հարցի լուծում իրականում փլուզվում է, ամեն օր վտանգ կա։ Դե աշխատում ենք այդ ուղղությամբ, աշխատում ենք այդ ուղղությամբ։ Հանրապետությունում բավականին մեծ թվով, տեսեք, եթե այդ վթարային շենքերի թիվը լիներ 1, 2, 3, 4, 10, կլուծենք, կասենք լավ, առանձնա, բայց եթե չեմ սխալվում, առնվազն հարյուրավոր այդպիսի շենքեր կա, քաղաքաշինության կոմիտեում հիմա բան է, քննարկվում է հարցը ոնց լուծել։ Մասամբ փլուզված շենքին գոնե առաջնահարց։ Եղբայր, մենակ ձերը չի, Գյումրիում կա տենց շենք, Կապանում կա տենց շենք, Երևանում կան տենց շենք, բազմաթիվ տեղերում կան տենց շենք։ Չէ, բայց եմ ասում, ծրագիր ենք անում, որ ներդրողը գա, ձեզ հետ պայմանավորվի, վերցնի, կառուցի, կամ էլ ուրիշ տարբերակ կա, պիտի պայմանավորվենք, այդ շենքերը քանդենք, ԲԳՎ-ներ տանք, մարդիկ գնան ուրիշ տեղ։ Ինչ որ մի բան։ Կարևորը որ բոլորը միասին որոշում։ Ու խնդրում եմ ականջ ետև չգցեք։ Չէ, ականջ ետև գցելու հարց չի։ Իրականում, բայց երկար, եղբայր, երկար զբաղվում ենք այդ հարցով։ Երկար զբաղվում ենք այդ, բայց լուծումը հիմա չկա ոչ թե պատճառով, որ մոռանում ենք, ինքը բարդ խնդիր է, բարդ։ Ամեն վայրկյան վտանգ կա։ Շատ լավ։ կյանքին։ Շատ լավ։ Պարոն Փաշինյան։ Հա, հա ջան։ Պարոն վարչապետ, կարելի է մի հարց բարձրացնել։ Իհարկե։ Ոչ անձնական իհարկե, էլի։ Համեցի։ Նկարվենք։ Երեխեք ուզում են նկարվեն, մի րոպե։ Բարևեցի, պատասխանատվեցի։ Նկարվեն հետո, հա։ Ես կնկարվեմ։ Չի ուզում ինքը նկարվի, իրան պետք չի ստիպել, որ նկարվի։ Չես ուզում, չէ՞։ Ուզում ես նկարվել։ Ահա, դե չի ուզում։ Հայաստանի առաջնություն Բանում, Ծաղկաձորում, ապրես։ Ահա, տեսեք, հələ բազմակողմանի զարգացած տղա, լողի մրցանակակիր, գիթարա, գիթար նվագում է։ Ինչ ես նվագում, ինչ ոճի մեջ։ Համ բաս եմ կամ նվագեմ, համ կլասիկ։ Շատ լավ։ Ով ա ուզում նկար, ով չի ուզում նկարվի, չենք ստիպում։ Ով ուզում ա նկարվել չեմ ուզում, բայց մի հատ նորից կեցնեմ։ Քույրիկի համար, ահա, քույրիկի համար, էս է քույրիկի համար։ Եղբայր, համեցեք, համեցեք։ Բայց Կապանցիներ 9 րոպե նկարվեն պետք է։ Մի հատ նկարվի։ Ես ով Համ նկարվենք, համ Տենց մի հատ արտահայտություն կասում, տիշերը ետես դաշի։ Ինչքան դանդաղ գնանք, այնքան ավելի լավ կլինի։ Անորոշություն է հիմա այս պահը։ Չգիտեք ինչ ա մտածելու լավ ժամանակ է։ Պետք է մտածել։ Առաջվա։ Ուզեք եթե Թոշակը որովհետի բանը։ Թոշակ են ուղարկել։ Հա, բա թոշակի տարիքա թոշակ են ուղարկել, հա։ Դու էլ նեղացել կուսակցությունից դուրս ես եկել, ճիշտ էլ արել ես։ Բարև ձեզ։ Այո, Ես դպրոցի հոգեբան եմ, պարոն Փաշինյան։ Ուրախ եմ շատ։ Սրտիկ, այ, մռութ, այ սրտիկ։ Հələ ցույց տուս, հələ արա, հələ արա սրտիկ, արա, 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 արա։ Շատ ապրես, շատ։ Կգաս քեզ գրկեմ մի հատ, հա, մի հատ նկարվենք նոր։ Կգաս գրկեմ։ Ա, գալիս, արի դե, արի, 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 արի։ Այ հիմա կարանք նկարվենք, այ հիմա կարանք նկարվենք։ Դե մի հատ է սրտիկ անենք, մի հատ է, այ, շատ ապրես, շատ ապրես։ Նկարվեցի՞։ Հաջա։ Ինչպես անենք, ես ուզում եմ աշխատեմ։ Դե եղբայր, հիմա մենա բոլորն էլ ուզում են աշխատեն, բայց մի քիչ էլ պետք է երիտասարդները արդեն ընդունվեն։ Դուք հիմա թոշակ եք ստանում, քանի տարեկան եք։ Ես մեծ եմ։ Քանի տարեկան եք։ 70։ 70։ Թոշակ, առողջության ապահովագրություն, աշխատանքն է, թող ուրիշը աշխատի։ Ուղարկել են, մի անգամ չեմ բողոքել։ Պարոն Փաշինյան, ես դպրոցի համար գրել եմ նորից։ Մի հատ, արի մի հատ։ Ինչ թեմա է, դպրոց հետ կապված, ինչ։ Եղբորս դպրոցի անունը Քաջայան եմ ձեզ դիմել, հիշում եք եթե։ Ճիշտն ասած չեմ հիշում։ Չեք հիշի, որովհետև հազարավոր մարդկանց հետ եք շփվում, դա բնական է, չեմ կարող որևէ մեկին Դե պարոն մարզպետը այդ թեման Պարոն մարզպետը ուղարկելու է Քաջարան, որ դպրոցը մնդացնում, ուզ չեմ ուզում, եղել է 94 թվականից։ Հա, լավ, հիշեցի, ձեր նամակը կարդացել եմ։ Դե լավ չեմ գրել, գուցե ես Չէ, լավ է գրել, բայց դե բարդ թեմա է այդ։ Բարդ թեմա չէ, այնտեղ նստած են այդ կոլեկտիվի, բան, ծնողական կոմիտեի ուսուցչական, նրանց, որոնց ամուսիններին կոմբինատից անել են, կարծես ես մեղավոր եմ, կամ էլ իրանք ձերեն ճանապարհ փակողները իմ դեմն են հիմա։ Ես ոչինչ չեմ ուզում, դրանց ոչ շահ ունեմ, ոչ էլ եմ, բայց պատմությունը պետք է իրական լինի։ Ոչ թե կեղծվի։ Խորհրդային ժամանակներում անվանակոչված է, թե Հայաստան։ 94 թվականի օգոստոսի Հետո չեղարկել են, բայց։ Չեն չեղարկել։ Հա։ Ոչ մի օրենք չկա։ Ուղղակի մեկը գնացել է, Ուղղակի մոռացության ա տվել։ Չէ, ես ասեցի Լևոն Տեր-Պետրոսյան, Լևոն Տեր-Պետրոսյանի կինը եկել է Քաջարան, ասել են, բա ոնց ա, որ Արթուր Մարգարյանի անունով է մնացածին հետ չի, իսկ այդ դպրոցը ավարտել է միայն Արթուր Մարգարյանը։ Իրա կոլեկտիվն ա դիմել, իրա քաղաքապետարանը, Նկարվեցինք մենք։ Մեզ պետք չէ դպրոցը։ Քեզ տվի սրանից։ Ճիշտ է, ճիշտ է։ Մեզ դպրոց չէր պետք, արկուր էլ լիներ, ուղեղ է իրար լիներ, այս ազգի համար ինչքան բաներ արած կլիներ։ Ուղարկում են այնտեղ Լիլիթ Գաբրելյանը, Անահիտ Անտոնյանը։ Եղավ, բայց նկարվեց։ Եկեք։ Չէ, ձեր հարցն է, բայց որոշում են այդ մարդը։ Ես կարծեմ ձեր նամակ ուղարկել եմ բան ԿԳՄՍ, իրանք կնայեն։ Կնայեն։ Որովհետև Եթե չեմ սխալվում, էլի։ Հիշեք, ինֆարկտ եմ ստանալու։ Պետք չի, քեզ տվել եմ սրանից։ Պաս։ Մի հատ քեզ էլ մռութիկ ջան։ Ահա։ Մի րոպե։ Մի հատ ձեզ էլ։ Իհարկե։ Այ կարանք նկարվենք։ Դե պտտվի, պտտվի, պտտվի։ Արի։ Դու ծնող կոմիտեն նրանք այն ընդդիմադիր մարդիկն են, որ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ամեն ինչի Ես համար։ չստացա մեր քարտեզը բառացի։ Հաճույքով, հաճույքով իմ ձեռով փակցնեմ, ասենց։ Ահա։ Շատ էլ սիրուն զարդ է։ Ես եմ շնորհակալ, ես եմ շնորհակալ։ Վերականգնում եք դպրոցի օրագրերը։ Տեսնենք ում հա, հա, նեղություն։ Բայց հանձնարարել եմ նայել, չեմ հանձնարարել, չգիտեմ, էլի, այսինքն կնայեն։ Հարցություն եմ տալու։ Բարև եղբայր։ Մի վայրկյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ։ Հա ջան։ Բարով եկեք։ Շնորհակալ եմ։ Երբեք Սյունիքի մարզում տիկնիկային թատրոն չի եղել։ Իսկ ես 18 տարի է, իմ ասում գլուխս պատին եմ տալիս։ Չեմ կարողանում ես այդ տիկնիկային թատրոնի հարցը լուծել։ Ինչ հարց է, որ ուզում եք ստեղծվի։ Տիկնիկային թատրոն ունեմ ես։ Ունես։ Հասարակական կազմակերպությունով 5 տարի սպասարկել եմ։ Այդ պարոն մարզպետը լավ գիտի։ Գիտեք ինչ, մենք մի հատ սենց ծրագիր ենք մտածում անենք, որը վերաբերվի եւ մասնավոր, եւ պետական հատվածներին, որ մշակութային հաստատությունները, այսինքն հիմա պետականների համար անում ենք, ինչքան իրանք սեփական եկամուտներ են ունենում, ինչքան տոմս են վաճառում, այդքան մենք լրացուցիչ ֆինանսավորում ենք տալիս։ Կմտածենք մասնավոր հատվածին էլ առնվազն մարզայիններով այդպիսի մի լուծում Ուղղակի կգտնենք։ ափսոս այդքան տիկնիկները փտում է։ Կգտնենք։ Եզակի բան անում, Հա ջան։ Եղբայրական, պանթեոնը եղբայրական։ Այդ ճանապարհը չեն սարքում, երբ կսարքեն ճանապարհը։ Պանթեոնը եղբայրական գերեզման։ Ավականին քաղաքացիական պայմանագիր կուսակցության դիմել է համայնքի ղեկավարին, որ որպես հրատապ ներառվի ու ներառել են Սուբվենցիայով։ Այո, բայց չգիտենք երբ կառուցվի։ Արագ կհաստատենք եթե։ Կհաստատենք, արագ Մենք կանենք։ մեր կողմից, որ որ պահին որ ուղարկեն, տեղում կհաստատեն։ Բարև եղբայր։ Բայց Համեցեք։ Իրականացնողը կառավարությունը չէ, այս պահին համայնքն է, կդժվարանամ իրենց փոխարեն բան։ Պարոն, բայց ցանկացած պահին մենք պատրաստ ենք։ Ղափանի շրջանի հին գյուղերից է, մի քանդված է։ Ահա։ Ղափանի կարելի ասել Հայաստանի ամենայն պատերազմական տարիների հարուստ գյուղն է։ Շիշկերտում ինչ խնդիր ունի։ Շիշկերտը, վերին Շիշկերտի մասին է խոսքը։ Պատկերացրեք այսպես, որ Ինչա պետք անել։ Ինչա պետք անել։ Տեղափոխել են ցավ դոմիկների մեջ է, հեսա 55 Հա, տարի է։ գիտեմ։ Ընթացք չի տրվում։ Խնդրում եմ, եթե չի էլ կառուցվելու, այսպես 10 միլիոնով դրել է։ 10, չէ, բայց 10 հոգի է այս պահին, որ կարող Չի ստա, դա չի լինելու, պարոն վարչապետ, ինչու՞, որովհետև այդ պայմանները կա, փոքր երեխա բան ունի, մարդկա ծերացել է, երեխա չի ծնվել նրանից, դա տունը ինչ անի, ոնց որտեղ ապրի։ Բայց կա մի վարիանտ։ Պարոն Թորոսյան, մի հատ այս թեման տեսեք։ Մի խնդրում եմ, մի հատ, եթե գումարով օգնեք վերակառուցել, Գումարով։ Միայն այդքանը, ուրիշ ճանապարհ չկա։ Թորոսյանի հետ խոսեք։ Պարոն վարչապետ, թույլ կտաք։ Պարոն նախարարի հետ հիմա որ խոսես, պարոն Թորոսյան։ Աշխատանք եւ սոցիալական։ Հա, չտվի քեզ եղբայր։ Կներես։ Ձեզ էլ հեսա կտա, պարոն վարչապետ։ Ինչ անուն է մռութ։ Լեա։ Վայ, շատ ապրես, շատ ապրես։ Ում, ինչ ասա։ Ում չբարևեցինք, արդեն պիտի գնանք ժողովուրդ։ Մի հատ ում չբարևենք, բարևեցինք։ Անչափ ուրախ եմ ձեզ այստեղ տեսնել։ Ես էլ նմանա- Գյումրիից եմ, բայց Գյումրիից։ ստացվեց, որ կապ Գյումրիից, բա ինչ եք անում ստեղ։ Ես Թումոյի աշխատակից եմ, եկել եմ Ուրախ եմ, եղբայր, ուրախ Կարելի է ձեզ հետ մի հատ։ Իհարկե կարելի է։ Ես էլ կանգնեմ։ Մի հատ իր հետ նկարվեմ, հետո։ Մի րոպե սրանից մի հատ նվիրեմ, եղբայր։ Լավ եղեք։ Մի հատ նկարեք։ Պարոն վարչապետ, թույլ կտաք մի։ Ժորժ ջան, արդեն պետքա գնանք, արդեն պետք։ Ինչ։ Չտվի ձեզ, կներեք, էսա կտամ։ Եղավ։ Էսա, էսա, էսա։ Էս վայրկյանից։ Դավիթ, մի հատ օգնի, էլի։ Շնորհակալություն։ Արի։ Լավ եղեք, ես եմ շնորհ։ Ժորժ ջան, գնում ենք արդեն, լավ եղեք, շնորհակալություն։ Ցտեսություն, ցտեսություն։ Գնացինք։ Ավտոբուսի ուղևորներ։ Գնացինք, էս այս եթերը կընդհատենք եւ հաջորդ եթերը կսկսենք արդեն ներավտոբուսային հարցեր քննարկելու։ Ահա, մոտենում ենք ուրախ ավտոբուսին։ Բարի լույս, եղբայր։ Էսքանը։